Պատիվում եմ Դաշինգ, քվեաթերթիկ համար 6. Պատիվում եմ. Միասնական ձեր հիմնած այգում ամեն օր հավաքվում ենք, քննարկում ենք, ձեր օգնությամբ հաստատ դիտարկենք այս երկիրը։ Սրանց պետք է ճանապարհենք, որ ժողովրդը ճանապարհելը մեղմ է։ Ոչ ոք չի կարող մրցել ձեզ հետ։ Ձեր կատարած աչքի առաջ է, ամեն օր համեմատության մեջ ուղղակի ապշում են այդ ինչ մոլորություն են ունեցել։ Կեսեք Ձեր արածների վրա են ուրախանում։ Չորս կողմից վատ բաներ ենք լսում, ովքեր են եկել, միջև որտեղ են հասել, անընդհատ մտազմունքի մեջ ենք, անընդհատ վախի մեջ ենք։ Ներկայ իշխանությունից ոչ մի ակնկալիք չունենք և մեր սպասումները, ժողովրդը որ սպասումներ ուներ տվյալ իշխանությունից, բացարձակապես ջնջեցին և ավելին տարան կորցանման, տարան խորը հիասթափությունների ժողովրդին։ Այս 3 տարի մենք նորմալ չենք ապրում, մենք կեղծիքի, ստի, ծխապեյության մեջ ենք ապրում, չեմ ուզում լինեն դրանք։ Այն ամեն ինչ կոչվում էր ազգային արժեք, վերածեցին գավառականի, հրճակեցին գավառական, հայրենիքը հզոր, ուժեղ, մտածող, կամային մարդու կարիք ունի, և ոչ թե խեղ կատակի, միշտ էլ լավագույնը ծաղկում, կաղնիանում է, այս բառը թույլ տվեք ասել, հնի վրա։ Պետք է բոլորը հասկանան, որ սա քաղաքականության ընտրություններ չեն, սա մեր գոյության ընտրություններն են, և բոլորը անխտիր պետք է մասնակցենք այս ընտրություններին, պետք է չլինենք անտարբեր, քանի որ չպետք է թողենք, որ թուրքը հաղթի և ծաղրի մեզ։ Պատիվ ունեմ Դաշինք, քվեաթերթիկ համար 6.